Նախորդ շաբաթվան ցուցադրվող եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է բարև ձեզ. Անցնող շաբաթ Հանրապետության 30,000-ից ավելի շրջանավարտների համար հնչեց դպրոցի ավարտական զանգը, որով ազդարարվեց նոր կյանք մտնելու սկիզբը։ Բազում միջոցառումներ տեղի ունեցան մարզի հանրակրթական դպրոցներում, հազարավոր աշակերտների, ուսուցիչների ու ծնողների համար ավարտական զանգը հույսերի, հույզերի պահ է, նոր սպասելիքների ու ձգտումներին հասնելու բեկումնային պահ։ Ավանդույթի համաձայն մարզի և համայնքների ղեկավարները ներկա են եղել դպրոցներում կազմակերպված հանդիսույթներին։ Մարզպետ Արթուրն Ալբանդյան Ալավերդու համար 12 դպրոցում մասնակցել է ավարտական դասարանի շրջանավարտների վերջին զանգի հանդիսույթին։ Շրջանավարտների շարքում է նաև մարզպետի կրտսեր որդին Նարեկը։ Ալավերդու համար 12 դպրոցում հնչեց վերջին զանգը, մեծ կյանք ճանապարհելով 19 շրջանավարտի։ Ավարտական միջոցառումը լավ առիթ էր սիրելի ուսուցիչներին, ծնողներին երախտիքի ու սիրո խոսքեր ասելու համար։ Լինել բարի, մարդասեր, կամեցող, սա էլ հրաժեշտի ծառայ ուսուցիչների վերջին խորհուրդներն են շրջանավարտներին։ Հնչում են նաև բազում աղթանքներ մեծ կյանքի ճանապարհին։ Ուսումնառության 12 տարիները հետևում մնացին և 12-երորդներն արդեն ապագայի ծրագրեր են կազմում։ Առջևում ավարտական քննություններ են, սակայն դրանից առաջ շրջանավարտները մի լավ կուրախանան, հետո կգնան իրենց երազանքների հետքերով՝ դառնալու իրավաբան, բժիշկ ու դերասան։ Ցանկանում եմ դիմել Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտ դերասանական բաժին, դառնալ դերասան։ Ինչպես բոլոր շրջանավարտները, այնպես էլ ես, նպատակ կա բուհ ընդունվելու։ Բոլոր հուշերը միշտ վառեն, միշտ ուրախ կհիշեմ ամեն ինչ ու շատ կարոտելու եմ, հիմա էլ արդեն սկսեցի կարոտել։ Ուզեմ, որ մենք միշտ միասին լինենք, շարունակենք մեր ընկերությունը ու երջանիկ լինենք։ 12-երորդների ավարտական միջոցառմանը մասնակցում էր նաև լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, որպես ծնող դպրոցն ավարտում են նրա կրտսեր որդին։ Ծնողական հուզմունքից բացի ավարտական հանդեսը նրան նաև իր վերջին զանգն է հիշեցնում։ Ես չեմ էլ պատկերացնում մի մարդու, ով իր վերջին զանգը հիշելիս չլինի, բայց նաև վերջին զանգերում լինելով համատություն եմ դնում, տեսնեմ, թե մեր ժամանակների վերջին զանգն էր ավելի լավ, թե հիմա։ Ամենայն դեպս յուրաքանչյուր մարդու համար իր վերջին զանգը ամենալավ միջոցառումն է։ Տեսնելով այս ծերունդներին, ապագայի հանդեպ շատ դրական եմ տրամադրվում։ Իր որդուն և ընդհանրապես բոլոր շրջանավարտներին Արթուրն Ալբանդյանը պայծառ ու լուսավոր ապագայի ցանկանում։ Մաղթում եմ, որ իրենց ճանապարհը լինի կանաչ, լուսավոր, ցանկանում եմ, որ նրանք լինեն պայքարող, համառ, նախաձեռնող, և ես վստահ եմ, որ իրենց կյանքում ամեն ինչ շատ ավելի լավ կլինի, քան մենք պատկերացնում ենք։ Նատալիա Հուսյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Մինա Սայեդյան ու լորու փող մարզպետ Տիգրան Բադոյանը Վանաձորի մի շարք դպրոցներում փոխանցեցին մարզպետի շնորհավորանքները, մասնակցեցին տոնական հարարություններին։ Այս տարի մարզի 152 դպրոցներում 9-րդ դասարանին հրաժեշտ տվեց 2700 աշակերտ, ուսումը ավագ դպրոցներում, քոլեջներում կամ ուսումնարաններում շարունակելու նպատակով, իսկ 11 ավագ դպրոցներում վերջին զանգը հնչեց 1670 աշակերտի համար։ Մինձև իմ ընկերներին բոլորին հաջողություն, բոլորի նպատակները իրականանան, և մեր դպրոցին ուզում եմ շնորհակալություն հայտնել, և ուսուցչական կազմին բոլորին շատ շնորհակալություն և առողջություն։ Մարզպետի խիստ հանձնարարությամբ արգելվել են դպրոցներում անհարկի դրամահավաքները, ավարտական միջոցառումների համար գումար կարող է հավաքվել միմիայն ծնողական խորհուրդների թույլտվությամբ ու նախաձեռնությամբ, իսկ դպրոցի տնօրինությունն ու մանկավարժական կազմը մասնակցություն ունենալ չեն կարող։ Խստացվել է նաև ավարտական էքսկուրսիաների կազմակերպման կարգը, անվտանգության նկատառումներից ելնելով էքսկուրսիաներ կազմակերպվում են միայն կրթության վարչության թույլտվությամբ, անվտանգության կանոնների ապահովման հրահանգով։ Եվ մարզպետի դիրքորոշում այս հարցում, և մեր վարչության հետևողական աշխատանքը, մի քանի շրջաբերական նամակները, որոնք ուղարկվել են դպրոցի տնօրեններին, իրենց դրական ազդեցությունը անկասկած թողել են։ Հիմնական սկզբունքը, որ մենք որդեգրել ենք, հետևյալն է. Դպրոցի տնօրենների տնօրինության կողմից որևէ նախաձեռնություն չի լինելու դրամահավաքի հետ կապված, եթե ծնողները ցանկանում են իրենց երեխաների համար ինչ-որ բան կազմակերպել, դա պետք է լինի միայն իրենց նախաձեռնությունը ձևակերպված համապատասխան փաստաթղթերով։ Եթերում մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ մարզպետարանում կայացած աշխատանքային խորհրդակցության ընթացքում քննարկվել են մարզի սոցիալ-տնտեսական կրթամշակութային խնդիրների լայն շրջանակ։ Մարզպետանի վարչության պետերը տեղեկացրել են իրականացված աշխատանքների ու բացահայտված խնդիրների մասին։
Լորու մարզպետարանում այս շաբաթ կայացած հերթական խորհրդակցությանը կրկին քննարկվեցին մարզի համար մի շարք կարևոր խնդիրներ։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները գոհացնող չեն։ Հավաքագրումների ցուցանիշը նախորդ ամսվա համեմատությամբ նվազել է։ Սեփական եկամուտների հավաքագրումը նախատեսված պլանի դիմաց կազմել է 38.7%։ Եթե նախորդ ամսվա հետ համեմատենք այսօրվա դրության վիճակը, ապա սեփական եկամուտների հավաքագրման փաստացի մակարդակը նախորդ տարվանից 9 միլիոն ենք հետ, գույքահարկը 4.6 միլիոն և հողի հարկը 0.7 միլիոն հետ ենք։ Լորու մարզպետը նշեց, որ համայնքներում սեփական եկամուտների հավաքագրումը կարևոր է ոչ միայն միջոցների հավաքագրման առումով, այլ նաև մարզի համայնքներում հավաքագրումների մշակույթի ձևավորման առումով։ Համայնքի ղեկավարի համար սեփական եկամուտների ցուցանիշի ապահովումը կարևոր է, քանի որ այդ միջոցներով են իրականացվում քաղաքաշինական և սոցիալական ծրագրեր։ Բացի այդ, հարկատուները հարկեր վճարելու դեպքում մասնակից են լինում համայնքի կառավարման գործին, սա մասնակցային կառավարմանն անցնելու ևս մեկ եղանակ է։ Եթե մենք հետևողական չենք այս պարագայում, այն չարչարանքը, որ ձեզ հետ միասին, համայնքի ղեկավարների հետ միասին, ավականու հետ միասին հասել ենք այս աստիճանի, կորցնելու ենք։ Իսկ ես ինքս ինձ մեկ-մեկ համեմատական եմ դնում, թեկուզ 2 տարի հետ եմ գնում։ Համայնքի ղեկավարներ ունենք, բյուջեի մասին պատկերացում չունեին։ Եթե տարիներ առաջ գոհացնում էին հավաքագրումների 30-40% ցուցանիշը, ապա վերջին 2 տարիներին պահանջները փոխվել են։ Այժմ սեփական եկամուտների 100% հավաքագրման խնդիր է դրված։ Այս հարցում քրոնիկական բարդություններ կան հողի հարկի հավաքագրման հարցում։ Օրինակ, եթե Ալավերդու քաղաքապետարանը մնացած ցուցանիշներով կարողանում է բարձր մուտքեր ապահովել, ապա Սանահին և Գյուղական Ակներ թաղամասերի հողերի հարկերի պատճառով ընդհանուր եկամուտները նվազ են։ Առաջի 5 ամսվա կտրվածքով հող ունենք 100%-անոց հողի հարկի հավաքագրման արդյունք։ Կան նաև խնդիրներ, Սանահին և Ակներ թաղամասում ունենք բազմաթիվ բացակա հողի սեփականատերեր։ Մարզպետի հաջորդ անդրադարձը քաղաքաշինության ոլորտին էր։ Մարզում ընթացքի մեջ են 4 հրատապի ծրագրերը։ Ընթացիկ ծրագրի կատարողականը մարզում կազմել է 80.2%, ֆինանսավորումը պետական բյուջեից այս պահին կազմում է 64.4%։ Քաղաքաշինության վարչության պետն ըստ մարզի տարածաշրջանների ներկայացրեց իրականացվող շինարարական աշխատանքները, նշեց, որ նախանշված ժամկետից կուշանա միայն Գոգարանի հանդիսությունների սրահի կառուցման ծրագիրը։ Մարզի համայնքներում հրատապ ծրագրով արդեն սկսված են ճանապարհ հինական աշխատանքները։ 300 միլիոնը Վանաձոր համայնքին հատկացված ճանապարհաշինության նախագծերը էքսպերտիզայա տրված, խոստացել են, որ վաղը միսօրը բերեն։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը նշեց, որ շուկայականից մատչելի գնով մարզի 13 համայնքների ֆերմերներին հատկացված էլիտար ծորենի սերմացուի առաջին վերարտադրանքը կհատկացվի այլ տնտեսությունների, իսկ ֆերմերների կողմից գումարները վերադարձնելու ժամկետը մինչև հոկտեմբերի 25-ն է։ Որպեսզի գյուղացին չսպասի պատվիրված սերմացուին, դիզվառելիքին կամ բարարտանյութին, մարզպետը հանձնարարեց գյուղվարչության պետին արդեն իսկ ճշտել սպասվող քանակը և մարզի պահանջարկը պատվիրել նախապես։ Մենք հիմա եթե շուտ պատվիրենք, պահեստավորած կունենանք Հայաստանի Հանրապետության որևէ մի պահեստում այդ պարտանյութը, կամ յուրաքանչյուր մարզի կտրամադրեն իր հասանելի պարտանյութը, ինքը անմիջապես հավաքելուց հետո կտրամադրի, էլ չենք սպասի, տեսնենք Հայաստանի Հանրապետություն վագոն մտավ, չմտավ, Պարսկաստանից տոները ավարտվեցին, չավարտվեցին, կախված է մեր արագ հայտերեն ներկայացնելուց։ Հանրակրթական դպրոցներում պատրաստում են ավարտական քննություններին ու վերջին զանգի ու վերջին դասի միջոցառումներին։ Չհիմնավորված դրամահավաքի դեպքերը բացառելու ուղղությամբ միջոցներ են ձեռքառնվում։ Մարզպետն արդեն հանդիպել է դպրոցի տնօրենների հետ։ Այս հարցը կրթության, վարչության ու անձամբ մարզպետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկություններ հայտնեց երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած ընտանիքների բնակապահովման ծրագրից։ Glendale Hills ընկերությունը շարունակում է ձգձգել կառուցապատման աշխատանքները, ինչը շահառու ընտանիքներին դժգոհելու առիթ է տալիս։ 1046 շահառու ընտանիքներից միայն 627-ն են առայժմ ապահովել բնակարանով, 309-ի հետ պայմանագրեր են կնքվել։ Ընդ որում կան պայմանագրեր, որոնք կնքվել են դեռևս 2010 թվականին, եւ ըստ պայմանագրի բնակարանների շինարարությունը պետք է ավարտվի 1 տարում։ Այսինքն լուրջ խնդիր է, այս առումով նախարարի հետ խոսելուց հետո նախարարը ինձ համոզեց, որ ֆինանսական խնդիրներ չկան, հիմա Glendale-ի հետ նոր բանակցություններ կսկսվեն, ժամանակացույցներ նորից կվերանայվի, որովհետև Glendale Hills-ը մեզ ոչ իրատեսական ժամանակացույցեր ներկայացրել մինչև 2015 թվականը, այնինչ այդ աշխատանքները պետք է ավարտեինք 13 թվականի գարնան։
Հունիսի 1-ի երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ Լոռու-Մարզպետը կլինի մի քանի նախակրթարներում ու երեխաների խնդիրներով զբաղվող հաստատություններում։ Երեխաներին վերաբերվող թեման ամփոփելով Մարզպետն Ալբանդյանը նշեց, որ Վալեքս խմբի ընկերությունների հետ համատեղ Լոռու-Մարզպետարանը տարվա ընթացքում նախատեսել է մի շարք ծրագրերի իրականացում։ Այդ ծրագրերից մեկը կլինի Սիրիահայ 100 երեխաների ամառային հանգստի կազմակերպումը գուգարած թեմի ծիծեռնակ ճամբարում։ Վալեքս խմբի ընկերությունների հետ իրականացվող առաջիկա ծրագրերի ցանկում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Լոռու մարզի պատվիրակության հերթական այցելությունը։ Պատվիրակությունը ղեկավարելու է Լոռու մարզպետը։ Հիշեցնենք, որ Լոռու մարզն ու Մարտակերտի շրջանը բարեկամության ու համագործակցության պայմանագիր են կնքել։ Բարեկամության և համագործակցության ևս մեկ ծրագրի շրջանակում առաջիկայում Ֆրանսիայի Մարսել քաղաքում կանցկացվի Լոռու մարզի օրեր։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Մարզպետը կրկին Տաշիրի տարածաշրջանում էր։ Պարբերական այցելություններն օգնում են տեղում ծանոթանալ համայնքներում առկա հիմնախնդիրներին, առանձնացնել դրանք ըստ առաջնահերթության աշխատանքային հետագա ծրագրերում ներառելու նպատակով, պատմում է Աննա Պեչենևսկայան։ Մարզի ղեկավարի այցն այս անգամ էլ հագեցած էր։ Աշխատանքային ամբողջ օրը Արթուր Ալբանդյանն անցկացրեց Տաշիի տարածաշրջանի այն համայնքներում, որտեղ մարզերի համաչափ զարգացման ծրագրով շինարարական աշխատանքներ են ընթանում, կամ էլ նախատեսվում է աշխատանքներ իրականացնել 5-րդ փուլում։ Միխայլովկա գյուղում դպրոցի մասնակի բարեկարգման աշխատանքներ են ընթացքի մեջ։ 18 միլիոն դրամ է ներդրվել կառավարության կողմից և նորացվել է սանհանգույցը, փոխվել են դռներն ու պատուհանները։ Սա հատկապես կարևոր է տարվա 6 ամիսը ջեռուցվող դպրոցի համար։ Աշակերտներն ասում են, նոր դռների և պատուհանների շնորհիվ արդեն ջերմությունը մնում է դասարաններում։ Մանկավարժներն էլ լոկալ ջեռուցման հարց են բարձրացնում։ Ի պատասխան Մարզպետն առաջարկում է հաշվարկ անել, եթե դպրոցնի վիճակի է ջեռուցման համար վճարել, հատկապես գազի սակագնի հնարավոր թանկացման դեպքում Մարզպետը անընդհատ կգնա դպրոցում նաև այս խնդրի լուծմանը։ Ասում է, կարևորը երեխաների առողջությունն է ու լիարժեք կրթությունը։ Այստեղ խնայելու իրավունք չունենք։ Արթուր Ալբանդյանը շրջում է կատարած աշխատանքը, նայում դիտողությունները ներկայացնում շինարարին։ Դպրոցում այս ու տարվա վերջին դասաժամերն են պարապում։ Մարզպետը մի քանի դասասենյակ է մտնում առաջին դասանում, նրա այցից ամենաշատն են շփոթվել, բայց դա չի խանգարում Մարզպետի առաջադրած խնդիրը լուծել։ Հարևան Պետրովկայում էլ պետ բյուջեից 20 միլիոն է տրամադրվել գյուղը գազիֆիկացնելու համար, առայժմ մասամբ օրերանց աշխատանքները կավարտվեն։ Ձեր կարևորն է, որ Հարևանը մեկ է կօգտվեն, մեկ է տեղափոխվեն, ինչ ոչ թե ոչ մի օգուտ չենք ունեցել։ Հաղստական ենք եղել, ոչ մի բան չենք տեսել։ Պետության կողմից ոչ ոչ մի նան։ Ընդդի չանու։ Գազնա, գազն էլ կսեցին, այժմ կենի կարանք քաշենք, հնարավորություն չունենք։ Ուկանամ քաշեմ, չեմ կանեն, չեմ քաշի։ Նա այս գիծը ստեղից միջով մեր տուն տանելա, ինչու՞ մեր վրա է, որ մենք դի բանը կամ տուրում ենք առնեն կամ փող տանք ու ասենք քաշեն սենյակ։ Պետրովկա համայնքի բնակիչների բարձրացած հարցը, որը վերաբերվում էր գազաֆիկացված խողովակների շարունակությանը դեպի համայնքի կենտրոն, չի բացառում, որ 5-րդ հրատապի դեպքում եւ հաստատվելու դեպքում մենք որոշակի ներդրում կանենք նաեւ Պետրովկա համայնքի գազաֆիկացման աշխատանքները վերջնականապես ավարտին հասցնելու համար։ Բացի այդ, այնտեղ մի քանի կարևոր խնդիրներ կար, հատկապես որը վերաբերում էր Բուշկետին, մենք կվերանայինք, եթե ոչ այս ծրագրում, ապա առաջիկա ծրագրերից որևէ մեկում անպայման այդ աշխատանքներն էլ ավարտին կհասցնենք։ Ապավենում Մարզպետն առաջին անգամ է, տպավորությունները լավի շարքից չեն։ Ապավենը մարզի այն համայնքներից է, որն ունի հնարավոր բոլոր խնդիրները, սկսած Քարուքան ճանապարհներից։ Մարզի փոքր համայնքներից է ընդամենը մի քանի տասնյակ բնակիչ ունի։ Դպրոց գյուղում չի գործում, ապավենցի փոքրիկը սրտնեղում է ինքը և իր հետ ևս 7 դպրոցահասակներ կրթությունից ետ չմնալու համար ստիպված են ամեն օր հարևան Արցնի գյուղի դպրոց հասնել, սակայն տրանսպորտի բացակայությունը լուրջ խնդիր է, հատկապես ձմռանամիսներին։ Արցնի տանող ճանապարհներն էլ վերանորոգման կարոտ են, սա գյուղի հիմնական խնդիրն է։ Գյուղը համայնքային բարեկարգ կենտրոն ունի, գազիֆիկացված է։ Արցնիի ճանապարհների բարեկարգումով միանգամից երկու համայնքի խնդիր է լուծվում, ապավեն Արցնի։ Ալբանդյանը հասցրեց նաև բնակիչների հետ հանդիպել, իմանալ ինչ խնդիրներով են ապրում։ Գյուղաբնակները բողոքում են հիմնականում կաթի, ցածր ինքնարժեքից, մթերման և ստացած բերքի իրացման հետ կապված խնդիրներից։ Իրենց արտադրած նեժան է ապրելը թանկացել է։ Սարճապետում այցի առիթն առավել ուրախացնող է։ 1 տարի առաջ աշխատանքային այցի ժամանակ Սարճապետի համայնքապետը նախակրթարանի հարցեր բարձրացրել։ 1 տարի անց արդեն մանկապարտեզը նորամուտ է տոնում։ Մարզի ղեկավարը մեկ անգամ չէ, որ կարևորել է հատկապես գյուղական համայնքներում նախակրթարանների դերը։ Սարճապետում նախակրթարանի հիմնումն այն ծրագրերից է, երբ համայնքային, պետական և հասարակական կառույցների միջոցները համատեղվում են։ Sport Vision գազմագերպության հետ կատարվել են կոսմետիկ աշխատանքները, գույքի հետ կապված խնդիրն էլ լուծել է համայնքը։ Արդյունքում այսօր ամենահարմարավետ պայմաններում 4-ից
35 տարեկանների խմբում մոտ 30 երեխա նախադպրոցական կշտություն է ստանում։ Իդեպ նրանք ի ցույց են դնում ստացած առաջին գիտելիքները։ Մարսի ղեկավարին ողջունում նույնիսկ օտար լեզվով։ Աննա Բեչենևսկայ, Արտակ Բրուտյան, Մարսպետանի ժամ։ Անցնող շաբաթ բնականաղետից տուժեցին Ստեփանավանի տարածաշրջանի մի քանի գյուղերի ցանքատարածություններն ու այգիները։ Կարկտահարությունից անմիջապես հետո տեղում են եղել Մարսպետանի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության աշխատակիցները։ Նրանց հետ է եղել նաև մեր նկարահանող խումբը։ Եղանակն այս տարի էլ չխնայեց գյուղացուն Լոռու մարզի Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներում մոտ կես ժամ տևած կարկուտը բավականին վնաս է հասցրել բերքին։ Գարնանացան այստեղ նոր էին ավարտել։ Ամրագիցում այս հատվածը գրեթե ամեն տարի կարկուտի թիրախ է դառնում։ Ամրագից համայնքում տուժել են կարտոֆիլի, հացահատիկի ցանքերը, վնասվել են պտղատու ծառերը, տնամերձ ցողամասերը։ Շուրջ 110 հեկտար ցորենի և մոտավորապես 45 հեկտար կարտոֆիլի և մոտավորապես մի 10-12 հեկտար բանջարեղեն։ Ամենից շատ ուժել է Ագարակ համայնքը, 35 րոպե անդադար կարկուտից հետո այստեղ 7 սանտիմետր հաստությամբ ձյան շերտ է եղել։ Նախորդ տարի այս տարածաշրջանում տեղադրված 6 հակակարկտային կայանները գյուղից հեռու են ու օգնել չէին կարող։ Մշակած վերջացրած էր ամեն ինչ, պարտանութը տված, բայց այսօր արդեն ոչ մի բանի դեռ չգյուղացին։ Պաշտպանից շերտը հեչ այն։ Սա այլ արդեն սա չի ապրել, սա արդեն փթելու։ Սա այլ հերնա։ Պակաս վնասներ չի կրել նաև Լեջանը, բոլոր 3 համայնքներն էլ մշտապես կարկուտի վտանգի տակ են։ Ամեն տարի այս ժամանակահատվածում գյուղացին կանգնում է փաստի առջև։ Հացահատիկի ցանկատարություններն են հիմնականը վնասվել, ու կարտոֆիլին հնարավոր է մշակությունը, եթե ասենք լրացիչ մշակությունը լինի, ինչ որ չափով վերականգնի, բայց բնականը հացահատիկը չի վերականգնվի, ու ասենք 60-65 հեկտար զբաղեցնում է գյուղի տարածքը, բնակավայրի տարածքը, ու ամբողջությամբ գյուղ, ասենք այդ բանջարեղենի ցանկատարությունները, հետո այգիները ամբողջությամբ վնասվել։ Կարտոշկին է, շիտիլին է, բոլոր բաները ժողովրդի արդեն ճիշտ է, կաբինետը ընդստող ոչ բանը լավ։ Ժողովրդի հնարավորությունը ավելի շատ կտրվեց մենք։ Եղանակը վնասներ է հասցրել ոչ միայն Բերքին, կայծակահարվել են Տաշիի տարածաշրջանի Պետրովկա համայնքի մի քանի խոշոր եղջերավորներ, գյուղերից մի քանիսում խափանվել է էլեկտրականությունը։ Կարկուտի ահազանգը ստանալուն պես Մարսպետանի գյուղատնտեսության վարչության պետն ու փոխմարսպետը տուժած համայնքներում էին գնահատելու համար վնասի չափը։ Իսկ արդեն հաջորդ օրը Մարսպետի ուղեկցությամբ տուժած համայնքներում էր գյուղնախարար Սերգո Կարապետյանը։ Դաշտերում լինելուց հետո նախարարն այն կարծիքին է, որ վնասները 50%-ը չեն անցնի։ Առաջի հայացքից կարելի է գնահատել վնասները 30-50% սահմաններում։ Իհարկե կան նաև հողատարածներ, որտեղ մի քիչ ավելի շատ է վնասները։ Կարտոֆիլի դաշտերը, որ մենք տեսանք, դրանք վերականգնման ենթակա են։ Ուրեմն մի 4-5 օրից պատկերը ավելի պարզ կլինի, բայց դրանք մշակության դեպքում նորից կարելի է վերականգնել։ Իհարկե ամբողջությամբ ոչ, բայց մի 60%-ով կարելի է բերք ստանալ։ Էնպես որ այդ տվյալները մի քիչ հարաբերական են, որ առաջի հայացքից հենց անմիջապես կարկտարությունից հետո միանշանակ գնահատական տալ չի կարելի։ Համայնքային հանձնաժողովներին հանձնարարված է ուսումնասիրություններ կատարել արդյունքները կառավարություն ներկայացնելու համար։ Մարսպետը տուժած գյուղացուն աջակցություն ցուցաբերելու այլ տարբերակներ է մտածում։ Այսօր առավոտյան ես զրուցել եմ նաև Կարեն Կարապետյանի հետ, ազգային ժողովի պատգամավոր և Տաշիր բարեգործական հիմնադրամի հիմնադիր։ Մենք պայմանավորվեցինք, որպեսի վնասի չափերը ներկայացնենք նաև բարեգործական հիմնադրամին, պետք է մոտեցումը լինի որ տարբերակված և սոցիալապես ավելի անապահով ընտանիքներին մի փոքր օգնությունը ավելի շատ կլինի։ Աջակցությունը կարող է լինել սերմացուի, պարարտանյութի տեսքով կամ էլ հողահարկի ու գյուղատնտեսական վարձավճարների արտոնություններ տրամադրելու միջոցով։ Սա ավելի պարզ կդառնա վնասի իրական չափերը պարզելուց հետո։ Հարցը դեռ քննարկվելու է կառավարությունում, ինչպես նաև պատգամավոր Կարեն Կարապետյանի հետ։ Հաշվի առնելով վերջին տարիներին կարկուտի տված լուրջ հետևանքները, պետական ծրագրով որոշվել է հանրապետությունում հակակարկտային կայաններ տեղադրելու հարցին շարունակություն տալ։ Թե քանիսը կհասնեն Լոռու մարզ, նախարարը դեռ ասել չի կարող, սակայն հորդորում է լավատես լինել նախորդ տարի մարզում տեղադրված կայանների թիվը շուտով ավելանալու է։ Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի յուրաքանչյուր աշխատող ունի իր պարտականությունները։ Բաժնի աշխատանքը միտված է մարզպետանի կողմից իրականացվող աշխատանքներն առավել թափանցիկ ներկայացնելուն, ինչպես նաև բնակչության հետ փոխադարձ կապն ապահովելուն։
Լոռու մարզպետարանի աշխատակազմի վարչությունների ու բաժինների աշխատանքը մարզի համայնքների խնդիրներն ու իրականացվող աշխատանքները վերջին 1 տարում ներկայացվում է առավել մանրամասն, սա կապված է մարզպետարանի ժամանոր հաղորդաշարի ստեղծման հետ։ Պատրաստ ենք լսելու յուրաքանչյուր առաջարկություն դիտողություն։ Այն մենք արդեն 1 տարուց ավելի է, ինչ մարզպետարանի ժամ հաղորդումն ենք ստեղծել եւ որքան գիտեմ հարաբերությունում առաջին միակն ենք։ Սամվել Խալաթյանը նշում է, որ ստեղծված հաղորդաշարի նպատակը միայն մարզպետարանի ու համայնքապետարանների աշխատանքները ներկայացնելը չէ, հաղորդման միջոցով մարզերի նաև հեռավոր բնակավայրերի մարդիկ կարողանում են իրենց ձայնը լսելի դարձնել։ Նաև համայնքների խնդիրներն են, նաև մենք հիմա մեր խնդիրն է նաև տեսնել մեր հերոսադիտողը, մեր համայնքի բնակիչները, գյուղացին, բանգորը, տնային տնտեսուհին, ինչ խնդիրներ ունի, ինչ առաջարկներ ունի, ինչու՞ չէ, ինչ բողոքներ ունի, այսինքն փոխադարձ կապը պահով, դեռ մենք աշխատելու բան ունենք։ Մարզպետարանի այս բաժնում ակտիվ աշխատում են ինչպես լրատվամիջոցների ու տարբեր կառույցների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների, նաև կրոնական կազմակերպությունների ու ազգային փոքրամասնությունների հետ։ Շատ հաճախ մենք օգտակար ենք լինում, ասենք ազգային որևէ փոքրամասնության, ասենք Ուկրաինայի խմբին կամ ռուսական համայնքի խմբին, իրենց պրոբլեմները լուծելու գործում դառնում ենք որոշակիորեն իրենց դեսպանը մարզպետարանում, իրենց խոսքը հասցնողները։ Աննա Գասպարյանն աշխատում է այս բաժնում ու զբաղվում Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքի թարմացումներով։ Շատ կարևոր է մարզպետարանի համար, հատկապես մարզպետարանի աշխատանքների լուսաբանման, օպերատիվ լուսաբանման համար տեղեկատվական հարթակի նորություններ բաժինը, որովհետև մինչ տեսանյութը, ասենք, կպատրաստվի լուրերի համար, անմիջապես ինֆորմացիան տեղադրվում է եւ շատ հաճախ լրատվամիջոցները, նաև հանրապետական, նաև մեր մարզային լրատվամիջոցները անմիջապես կարողանում են իրենց համար անհրաժեշտ ինֆորմացիան վերցնել։ Հանրապետության պաշտոնական կայքերի տեղեկատվական թափանցիկության ամենամյա մոնիտորինգի արդյունքներով տարիներ առաջ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքը վերջին տեղում էր։ Վերջերս անցկացված նույն մոնիտորինգի արդյունքներով Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքն արդեն երկրորդ տեղում է։ Կար ժամանակ անց մենք առաջին հորիզոնականում կհայտնվենք, հույս ունենք, որ մեր ցանկությունը նաև նպատակ է դարձել, որը շատ կարճ ժամանակում կիրականանա։ Համայնքապետերն արդեն հասկացել են, որ տեղեկատվության տրամադրումը ոչ թե ի վնաս իրենց ու համայնքի է, այլ իշխան իրենց ու համայնքի։ Նաև մարզպետի հստակ պահանջն է շատ ավելի սերտ աշխատել լրատվամիջոցների հետ, թերևս նրանք արդեն կարողացել են ընկալել եւ իրենց համար կարևոր դարձնել։ Եվս մեկ դրական միտում է նկատվում, գյուղապետերն այլևս չեն թաքցնում համայնքի խնդիրները, ընդհակառակը փորձում են դրանք ներկայացնել եւ ակնկալում են մարզպետի ու կառավարության օժանդակությունը այս կամ այն խնդրի լուծման գործում։ Մերիկոլոլյան, Դիլիդիոթյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Կարնան բոլոր ամիսներին մարզի բոլոր բնակավայրերում, այդ թվում մարզ կենտրոնում կանաչապատման ու բարեկարգման աշխատանքներ են տարվել։ Քաղաքային ու գյուղական բնակավայրերի տեղական ինքնակառավարման մարմինները հայտարարեցին մաքրման միամսյակներ ու շաբաթներ։ Վանաձորում մաքրման միամսյակին հատկապես ակտիվորեն էին մասնակցում կրթական հաստատությունները, պետական հիմնարկների աշխատողները։ Այժմ Վանաձորում սկսվել են կանաչապատման աշխատանքները։ Քաղաքը պատրաստվում է հանգստի ամառային շրջանին։ Խոտի հնձման աշխատանքներ Դեմիրճան փողոցում, թփերի ձևավորում Նարեկացի փողոցում, ծաղիկների տեղադրում Ջրում քախան։ Արդեն երկրորդ տարին է մարզ կենտրոնի կանաչապատ եւ բարեկարգ տեսքն ապահովում է Կոմուսերվ ընկերությունը։ Տնորենն ասում է, այս տարի ծաղիկների քանակն ու տեսականին է ավելացել, բացի այդ նաեւ ընդհանուր տեսքին են փորձել թարմություն հաղորդել։ Մի խոսքով, ծաղկապատ ու կանաչապատ գոտիների ստեղծման գործում մի շարք մոտեցումներ են փոխել։ Հայով ձևավորանքներն աշխատացել մեր շրջադարձներում Թումանյանի եւ Արթևառի Լորվա որակներում քայով ձևավորանքներ արել ծաղիկի ձևավորանքի հետ միասին։ Պիտունյա ծաղիկների քանակն աշատացել, անցած տարվա համեմատ 3 անգամ մոտ 3 անգամ ավել ծաղիկա բերվել ծաղկած վիճակում։ Խոտա նորից ցամում Տիգրան Մեծ Պողոտան, անցած տարի ծաղիկ ծաղկապատեր մեր ժողովուրդը, ոնց որ չի սիրում ծաղիկան թատրոնում փչացնում են, ըստայ որոշեցինք խոտը նորից վերականգնենք տեղի ու մեջը ձևավորանքի տեսքով ծաղիկներ տնենք, որպեսզի տրորելուց գոնյա խոտը տրորեն, ծաղիկը չտրորեն։ Ընկերությունը զբաղվում է համայնքի ենթակայության բոլոր գոտիների կանաչապատմամբ եւ բարեկարգմամբ, հետևում նաեւ մաքրությանը։ Կազմակերպության աշխատակիցներն այս օրերին քաղաքի տարբեր անկյուններում են՝ քաղաքի մուտքից Բաղրամյան Պողոտայի սկզբնամասից մինչև Բազում թաղամասեր։ Չնայած այս տարի եւս կենտրոնական հատվածներում ուշադրությունը համեմատաբար մեծ է, սակայն ծայրամասերն էլ չեն անտեսվում։ Սրան նպաստել են նաեւ սեփականատերերը, ովքեր կարևորում են սեփական բակի, ինչպես նաեւ քաղաքի կանաչ եւ թարմ տեսքը։
Այս տարի ավելի շատացել է ծայրամասերի նկատմամբ ուշադրությունը, խոթունձը ծաղկապատում է, քանի որ ծայրամասերից սեփականատերերից, խանութների սեփականատերերից, գրասենյակի սեփականատերերից ցանկություն են արտահայտել, մեզանից ցածիլ են խնդրել, որպեսզի տեղադրեն, ձևավորեն իրանց տարածքները առաջը, մենք աջակցելու ենք իրանց, ծածիլները կլինեն մոտ ժամանակները, իրանց աջակցելու ենք, օգնելու ենք, տանելու ենք, տեղադրելու ենք, գեղեցկացնելու ենք։ Ակտիվորեն ընթանում են վերջին աշխատանքները քաղաքի ամբողջ հատվածով։ 10 օրից կավարտվեն հիմնական բարեկարգման աշխատանքները, իսկ 20 օրից կծաղկեն նաև սերմով ցանված ծաղկանոցները, ու կանաչ քաղաք վանաձորը իր բարեկարգ կանաչապատ գոտիներով ու ծաղկանոցներով կներկայանա քաղաքի բնակիչներին և հյուրերին։ Միակ հորդորը պահել, պահպանել բարեկարգ տարածքները, անվնաս թողնել ծաղիկները, քայլելիս էլ շրջանցել կանաչ գոտիները։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավան քաղաքում շարունակվում է հրատապ ծրագրերի 4-րդ փուլը։ Այս փուլով վերակառուցվելու են Ստեփանավան քաղաքի 3 բազմաբնակարան շենքերի տանիքները։ Այս փուլով նախատեսված են նաև ճանապարհների բարեկարգման աշխատանքներ։ Ստեփանավանում եղել է Մերի Կորոլյանը։ Ստեփանավան քաղաքի բազմաբնակարան ուժ շենքերի տանիքներ հրատապ ծրագրերի ընթացքում արդեն կառուցվել են։ Հալուշտատիպի բազմաբնակարան շենքեր մենք ունենք 12, ունենք 12 հատ։ Դրանք աղետից հետո են կառուցվել, 3-ն էին մնաց տեխնիկներ կառուցելու, այդ 3-ը կառուցեն մոտ ժամանակներս։ Վերանորոգվելու է նաև քաղաքի պոլիկլինիկայի տանիքը, նույն ծրագրով նոր տանիք է կառուցվելու նաև քաղաքի համար 5 դպրոցի 2-րդ մասնաշենքի համար։ Հրատապ ծրագրերի 5-րդ փուլով նախատեսվել է նաև Գարեգին Նժդեհ փողոցի ասֆալտապատումը, շինարական աշխատանքներն արդեն սկսված են։ Փոխքաղաքապետը նշում է, որ Նժդեհի փողոցում նախատեսվել է ամբողջական ասֆալտապատում իրականացնել։ Նժդեհի փողոցում շևինովկա արեցին, դեռ տեխնիկան լրիվ կանգնածա, բայց եղանակի պատճառով ասֆալտապատում անել անիմաստ կլինի։ Շատ անհրաժեշտ է, քանի որ կենտրոնական փողոցներից մեկն է մեր։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով Ստեփանավանը զգալի միջոցներ է ստացել նաև նախորդ փուլերի ընթացքում։ Փոխքաղաքապետը նշում է, որ համայնքային միջոցներով ևս լուրջ գումարներ են ծախսվում ինչպես քաղաքի խնդիրները լուծելու, այնպես էլ ամառանոցային Ստեփանավանը հովեկներին ավելի գրավիչ դարձնելու ուղղությամբ։ Այս տարի քաղաքում աննախադեպ ծավալի կանաչապատման ու բարեկարգման աշխատանքներ են սկսվել։ Կարող եմ ասել, որ ոչ մի անգամ այսպեսի գեղեցիկ չի եղել, հիմա ժպտում է ամբողջ քաղաքը, եւ լուսավորված է, եւ կանաչապատված է, եւ շարունակվում է աշխատանքները, դա մեկ օրվա խնդիր չի։ Կանաչապատման վերջին ծրագրով 1500 եղևնիներ են տնկվել։ Բարեկարգվել են քաղաքի բոլոր պուրակները, լուսավորվում են ինչպես քաղաքի փողոցներն, այնպես էլ պուրակները։ Քաղաքի հրապարակում ևս ընթացքի մեջ են կանաչապատման ու բարեկարգման աշխատանքներ։ Իրոք շատ գեղեցիկ է։ Եվ այս ծառերը, ծառատեսակները, ծաղիկները ոչ միայն մեր հանրապետությունից է հայթայթում, այլև վրացական հանրապետությունից է հայթայթում, հյուսիսային Կովկասից է բերում։ Այս ծառատեսակները եզակի են մեր քաղաքի համար։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մեր նկարահանողում նայցելեց նաև Սիրակամուտ համայնք սեզոնային ամենակարևոր ոռոգման ջրի խնդիրը գյուղում լուծված է։ Գյուղացին զբաղված է վարուցանքով, թեև ասում է, որ անասնապահությունն ավելի ձեռնտու գործ է։ Եթե հաշվում ենք պարադանութին փող ենք տալիս, վարելուն փող ենք տալիս, ցանկի սերմացուին փող ենք տալիս, այլ տեսար շախտեն կապկարգուն տվես տարա, ոչ մի բան չի եղել։ Իսկ այն հողերն էլ գյուղի դրսի, այդ կանը, որ հաշվարկում ենք, մեր ծախսը ավելի շատ է, քան ստացած բերքի։ 2500 բնակչություն ունեցող Շիրակամուտում արտագաղթն այսօր անհանգստացնող թափեր է ընդունում։ Երիտասարդները նախընտրում են աշխատել արտերկրում, քանի որ բերքից ստացած օգուտն ու մարդավայրը ապրելու պահանջը չեն համապատասխանում։ Ոռոգման և խմելու ջրերի հարցը ոչ միայն Շիրակամուտում, այլև հարակից գյուղերում մեծ մասամբ լուծված է։ Համաշխարհային բանկի միջոցներով նորոգված Շիրակամուտի ջրանցքը շուտով շահագործման կհանձնվի։ Ավելի բարվոք վիճակում է, որովհետև հիմնականում ոռոգում են տնամերձերը, այսինքն գյուղի մեջ, որտեղ մետաղական կիսախողովակներով է լրացնում, կորուստները մինիմումի է հասցված։ Այսինքն Շիրակամուտ գյուղում մենք ոռոգման ջրի հետ խնդիր չունենք։ Մատակարարում ենք Նալմանի մեծ ջրանցքի միջոցով Շիրակամուտ, Կատնաջուր, Պառնի, Սարալանջ, Լուսախբյուր համայնքներին։ Բացի այդ նաև ոռոգում իրականացնում ենք մեխանիկական եղանակով։ Սպիտակ քաղաքում ունենք 3 պոմպակայան, Ջրաշենում 1, Լեռնավանում, Գեղասար, Հարտագյուղ, Խնգյան, այդ բոլոր համայնքները ունեն մեխանիկական ոռոգում իրականացում։ Մեր գյուղում ջրամատակարարում շատ լավ կազմակերպված է, հեշտականությամբ լրիվ ջրում են, ջրի բանի համար հարց չկա, լրիվ կարգավորված է։ Ես մշակում եմ կարտոշկա, ցորեն, գարի, բանջարաբոստանային կուլտուրաներ։ Խմելու ջրի 15 կիլոմետր երկարությամբ ջրագծերը նորոգելու անհրաժեշտություն կա։
Այդ ուղղությամբ աշխատանքները դեռևս քննարկման փուլում են։ Ճարագծեր մի մաս արդեն շարքից դուրս է գած, հիմնամիջերպ ենք վերանորոգելու բան, ուրեմն հարմարեցված օգտագործում ենք։ Ես մի քանի օր առաջ էր մարսպետի հետ մենք հանդիպել ենք, խնդրել եմ, որ առաջիկա ծրագրում ընդգրկի, գոնե մաս-մաս վերանորոգեն։ Չնայած կենցաղային հոգսերին, գյուղացիները փորձում են երեխաների առօրյայի մաս դարձնել մշակույթը։ Մանկապարտեզի եռահարկ շենքում գործում է երաժշտական դպրոց, բարային խումբ, նաև գրադարան, իսկ մանկապարտեզի մասնաշենքը վերջերս է նորոգվել։ Էմմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարսպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Վանաձորում էր լրագրող, ռեժիսոր, սցենարիստ, հայ ժողովրդի բուլղարացի Զավակ անվանի լրագրող Ցվետանա Պասկալևան։ Նպատակը պատերազմական իր արխիվների հիման վրա ստեղծված Արցախյան ազատամարտի մասին պատմող իր վավերաֆիլմը վանաձորցիներին ներկայացնելն էր։ Սիրված մտավորականին ու հեռուստահաղորդավարին դիմավորել են Լոռու փող մարզպետն ու Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտորը։ Այս հիմնարամասները Աննա Վեչենևսկայի տեսանյութում։ Հայրենասիրությունն ազգություն չի ճանաչում։ Վանաձորում լրագրող ուհուն մեծ հայասերին դիմավորում ու ճանապարում են ինչպես հերոսուհուն է վայել։ Ինստիտուտի ռեկտորի, դասախոսների, ուսանողների ու երկրապահների ուղեկցությամբ Պասկալևան այցը սկսում է Վանաձորի հերոսների պանթեոնից։ Եվ այդպես էլ պետք է լիներ։ Այս տղաներից շատերին նա տարիներ առաջ մարտի դաշտում հանդիպել է։ Անցնում է բոլոր շիրիմների կողքով, ծաղիկներ է դնում, մեկ առ մեկ հետաքրքրվում, որտեղից էին, որ մարտում ընկան։ Ասում է բոլորին անուն առանուն չի հիշում, զինվորները նրան որպես զինակցի էին վերաբերվում, ինքն էլ իրեն մարտիկ է համարում։ Բոլոր տղաների հետ հավասար առաջին գծում է եղել, միայն զենքերն էին տարբեր, բայց իր զենքն ավելի վտանգավոր էր համարում թշնամին, լրագրողուհին երկու անգամ վիրավորվել է։ Каждый раз, когда я выступаю, показываю эти кадры, я знаю даже запах этого места. Ամեն անգամ, երբ ես ելույթ եմ ունենում ու ցույց եմ տալիս այդ կադրերը, կարծես զգում եմ այդ տեղի հոտը, որտեղ նկարահանել եմ, ինչպիսի օր էր, եղանակը, այնքան վառ էր այդ ամենն իմ հիշողության մեջ, և երբ ես լինում եմ մարզում, բնակիչների հետ հանդիպումից առաջ անպայման գալիս եմ այս լուր հանդիպմանը, այս տղաներից շատերի հետ ճամփա ենք անցել, մի մասին էլ չգիտեմ, բայց մի բան միանշանակ է, նրանք բոլորն էլ հերոսներ են։ Դրամատիկականում Պասկալևային դիմավորում են տևական ծափողջումներով, մեծ դահլիճում հավաքվելու առիթը նրա հեղինակած 7 ֆիլմերից 2-ի դիտումներ՝ Ղարաբաղի վեճքերն ու իրենց հողի մարտիկները։ Ֆիլմերը մեր պատմության թանկ մասն են կազմում, թարգմանվել են 6 լեզուներով։ Պասկալևան 7 ֆիլմ է նվիրել հայերին ու իր կյանքի մի մեծ մասը։ Պատերազմից հետո վերջնականապես որոշել է մնում է Հայաստանում։ Սիրելի գործը ևս չի թողել։ Ինստիտուտի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը որոշել է Պասկալևան արժանի է բուհի բարձրագույն պարգևին։ 7-րդ ոսկե հուշամեդալը արդեն նրանն է։ Ու նաև որպես բուհի բարեկամների ակումբի պատվավոր անդամ իր առաջին հուշագրությունն է անում Մարիանում։ Նրան է հասնում նաև մարզի ղեկավարի Ջեն ողջույնն ու շնորհակալագիրը հայ ժողովրդին մեծ նվիրումի համար։ «Մենք մեծ հաղթանակ ու հարստություն ունենք հայկական թագավորություն Արցախը», ասում է Պասկալևան։ Նա իրեն հաղթանակի ու հայ հողի մի մասն է համարում, լավ գիտի հայի ցավը ու հայի լուսավոր ապագային հավատում է։ Այդ լավատեսությունը նաև նրա ֆիլմերում է։ Հոկտեմբերին Վանաձորի երիտասարդները հանդես եկան նախաձեռնությամբ Վանաձորը հրճակել համահայկական երիտասարդական մայրաքաղաք։ Նախաձեռնությունը քննարկվել է Լոռու մարզպետի և Վանաձորի քաղաքապետի հետ, որոնց կողմից արժանացել է հավանության, այնուհետև կոնկրետ քայլեր են իրականացվել։ Երևանը Հայաստանի մայրաքաղաք, Գյումրին մշակութային Էջմիածինը հոգևոր, Վանաձորն այսուհետ համահայկական երիտասարդական մայրաքաղաք։ Ինչու ոչ, լոռեցիների միավորում բարեգործական հասարակական կազմակերպությունը սա հնարավոր է համարում։ Ավելին, արդեն վաղուց Վանաձորը հրճակել է երիտասարդական մայրաքաղաք։ Ծրագիրը ներկայացնելու նպատակով հրավիրված են հավանություն տված կազմակերպությունների ներկայացուցիչներ, հյուրեր շահագրգիռ պետական կառույցներից։ Ճիշտ ուղղված լավ սկիզբը հաջող ընթացքի գրավականն է, ասում է մարզի ղեկավարը, ով ծրագրի կողքին է ստեղծման օրվանից։ Դիտվեր է, որ ապագայում մենք բազմաթիվ առիթներ կունենանք ոչ միայն միմյանց ողջունելու, այլև համագործակցելու, օժանդակելու այն բոլոր գործերում, որոնք ուղղված կլինեն մեր երիտասարդության ինքնադրսևորման և ակտիվ հանգստի կազմակերպման։ Հաջորդ քայլը, կարծում եմ, գործնական արդեն քայլեր պետք է լինեն ծրագրեր իրականացնելու է, այն ծրագրերը, որոնք այսօր ներկայացվեցին տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, հերթականությամբ պետք է իրականացվեն այդ ծրագրերը։ Առայժմ կա միայն ցանկություն ու մարդկային բավարարներ ու ճիշտ ու արդյունավետ համագործակցություն գործի հաջող ընթացքի համար։ Ներկաները համոզված են, սա ապագա Վանաձորի ծրագիր է, այժմ միայն կոչումն է, իսկ Լոռու մարզկենտրոնն իրապես համահայկական երիտասարդական մայրաքաղաք դարձնելու ճանապարհը տևական է լինելու, գաղափարն արթնացնելուց հետո նրան նոր կյանք տալ է պետք։ Գործնական քայլերի շարքից էր նաև ծրագրի մաս համարվող Վանաձորի ավականու արտահերթ արտագնա նիստը, առաջին անգամ կանգնած ու բաց երկնքի տակ։
Վանաձորի քիմիագործների այգու մորակարքային մեկ հարցով այգու մի հատվածը վերածել երիտասարդության անկյունի, ավականին միակարծիք է, հարցը հաստատվում է։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, մաղթում եմ ձեզ ամենայն բարին, ցտեսություն։